Ինչպես մայրաքաղաքում, այնպես էլ հանրապետության տարբեր մարզերում առավոտից մեկնարկել են քաղաքացու օրվա արթիվ տեղի ունեցող տարբեր միջոցառումներ։ Գյումրիում միջոցառումների մեկնարկը տրվել է ծառատունկով։ Կանաչ Հայաստան ծրագրի շրջանակում քաղաքի տարբեր հատվածներում ծառեր են տնկվել։ Որքանով է իրազեկ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ինչքանով է ծանոթ իր իրավունքներին, հանրային քննարկում Շիրակի պետական համալսարանի Բաքու բանախոսները շեշտեցին, որ Հայաստանի այսօրվա քաղաքացին ավելի քան երբևէ պահանջատեր է։ Շատերից տարբերվում են այն իմաստով, որ ես ինքս եղել եմ իշխանության մեջ, եւ իմ համար ավելի տեսանելի ու պարզ է, թե ինչ է փոխվել։ Շատ բան է փոխվել, իսկապես փոխվել է։ Մարդը այսօր պետք է փոխվի նաև իր երիտասարդությամբ, այն իմաստով, տեսեք, ցանկացած ճամբարում եղած մարդը պետք է մտածի մի բանի մասին, որ խմբագային շահը պետք է ստորադասի պետության շահի, ժողովրդի շահից։ Գյումրեցի երիտասարդների կողմից նաև գունավորվում է քաղաքի մուտքը, պատկերված է Գյումրին անցած, ներկա ու ապագայի գույներով։ Նկարի հեղինակը Մամիկոն Վարդերեսյանը այն ստեղծել է մեկ օրում։ Ես փորձում եմ տեսնել քաղաքը պայծառ գույների մեջ, նաև այս գույների մեջ։ Ժամանակին քաղաքում ունեցել է այդ գույները, որ մի քիչ պակասել է, բայց նաև քիչ-քիչ վերականգնել։ Ռուստավելի փողոցում էլ արեսների ու արվեստների փառատոն է։ Գյումրեցի արեստավորներն են իրենց վարպետությունն ցույց դրել։ Շատ ուրախ եմ, որ այսօր մեր օրն է, Գյումրեցու օրն է, քաղաքացու օրն է, ուրախ եմ։ Ժամանը եկել եմ, որ մենք արեստավորներ ուրախ ենք, որ այսօր մեր մշակույթի քաղաքն է, մեր Գյումրեցու օրն է։ Գյումրեցիներից յուրաքանչյուրը յուրովի է տոնում քաղաքացու օրը ձեռքի աշխատանքների ցուցադրությամբ, արհեստն ու արվեստը ներկայացնելով, մի մասն էլ պարզապես պարելով։ Տես ու համտես, հյուրասիրություն քաղաք ժամանած հյուրերի համար, 40 շերտանի փախլավան ու Գյումրվա ավանդական սինին են համտեսում, ավանդույթներով հարուստ քաղաքը շարունակում է զարմացնել տոնախմբությունների եզակիությամբ, միտքդ վառ պահ է։ Լիլիթ Մուրադյան, Խան Հովանիսյան, Գյումրիից, Էպիկենտրոնի համար։